Զան, վերջին շրջանում կարծես թե մեր հասարակության մեջ անհանդուրժողականությունը, ագրեսիվությունը գլուխ է բարձրացրել։ Ինչով եք պայմանավորում սա և արդյոք դուք ևս այդ տեսակետին եք։ Վերջին ժամանակաշրջանը, դուք մի հատ ասեք, որ ժամանակից որ ժամանակ։ Նկատի ունեմ վերջին 1.5 տարվա ընթացքում, թեև ունեցանք Սիրիոյի հանդուրժողականության հեղափոխություն, բայց լրիվ հակառակ պատկերին ենք ականատես լինում։ Ինչով կպայմանավորեք սա որպես հոգևորական։ Գիտեք, բնական է, որ մեր ժողովրդի մի զանգվածի մոտ կա որոշակի դժգոհություններ, բնական է, մի տեղով դա պիտի դուրս գա, դա հասկանում ենք, ես դա բնական եմ համարում։ Մի բան կա, որ ատելություն էր սերմավում կամ սև պիար, դա ավելի էր խտացնում գույները, սա երկրորդ հանգամանքն է։ Այո, այսօր իհարկե մի քիչ մեր հասարակությունը ջլատված է, ցավոք սրտի ջլատված է, դա ունի բնական պատճառներ և ունի արհեստական պատճառներ։ Արհեստական պատճառները եկեք ես թվարկեմ։ Առաջինի հիմքում ես դնում եմ միստիկ հոգևորը, չարի բարու պայքարը միշտ էլ կա 24 ժամ, սա չի մոռանանք, չարը պետք է հայերին միշտ հետապնդի, հայկի սխրագործությունը բելի հանդեպ, չարի որդուն որ կործանեց, սատանան մեջ չի ների, հայկի բելի պատերազմը չէ, այսօր էլ արցախի խրամատներով անցնում է, հայ ազգով է անցնում, սա մեկ, սա թողենք միստիկը մեկ կողմ։ Երկրորդը, մենք գիտենք, որ կան բազմաթիվ ուժեր և կազմակերպություններ, որոնք սևերել են աչքը Հայաստանի վրա, նրանք տարբեր երկրների հատուկ ծառայություններն են, հատուկ կան ֆոնդեր, որոնք իրենց քաղաքականություն են առաջ տանում և փորձում են բաժանել, որ տիրել, սա էլ գիտենք, սա էլ պիտի հաշվի առնենք, չի հաշված, որ բնական ներքին հակասություններ և դժգոհություններ, այսինքն սա երաշերտ երևույթ է, որ առկա է այսօր Հայաստանում մեր հասարակության մեջ։ Բայց մեր ժողովուրդը այնքան իմաստուն է, ես ձեզ մի բան ասեմ, որ վերջ է վերջով մեր ժողովուրդը ունի այդ ներքին ուժը, աստիճանաբար այդ ամենը կարողանում է հաղթահարել, հարցը թե ինչ գնով և որքան ժամանակ դա կտևի։ Սրբազան, արցախցի, հայաստանցի այդ եզրույթը կրկին շրջանառության մեջ դրվեց, կրկին այս վերջին 1.5-2 տարվա ընթացքում, ինչ նպատակ են հետապնդում նման հասկացությունը շրջանառության մեջ դնող մարդիկ և ինչպես դա կանրադառնա մեր սահմանային իրավիճակի վրա, հաշվի առնելով, որ մեր թշնամին միշտ օգտվում է առիթից այն ժամանակ, երբ մենք ջլատված ենք, պառակտված ենք, երբ մեր ներքաղաքական իրավիճակը անորոշ է։ Նույն բանը կատարվեց ապրիլյան պատերազմից առաջ, երբ որ քաղաքական հակասությունները սրվեցին Հայաստանում և Ադրբեջանի համար դա լավ առիթ էր, ահա, իրար հետ վեճերի մեջ են հայերը, օգտվենք առիթից, բայց երկու-երեք ժամ հետո ամբողջ հայերը միաբանվեցին, հազարավոր կամավորներ առանց որևէ կոչի մեկնեցին Արցախի սահմանը, այստեղ Ադրբեջանի այդ թվացյալ լավ առիթը փշրվեց։ Հիմա եզույթ հայաստանցի արցախցի դա ծիծաղելի շինցու բան է, արցախցիները հայաստանցի, նախչիվանցիները հայաստանցի, ղարսեցիները հայաստանցի, մշեցիները, մենք մի Հայաստան ենք, մի Հայաստանի զավակ ենք։ Առաջի անգամ այդ եզրույթը ես լսեցի 93 թվականին մայիսին, երբ որ քարավաճառը ամբողջովին մենք մաքրեցինք, սա ուներ քաղաքական նպատակը, բայց մենք ամուր ունացինք և քարավաճառը հետ չզիջեցինք, ետ չտվեցինք, բայց դա պետք է շրջանառության մեջ դնել, որը չհաջողվեց, այս անգամ էլ դա չի հաջողվի, երբ որ կամենում են հեշտությամբ Արցախի հարցը լուծել, տրողել հայ ազգը, հեշտությամբ կմարցեն Արցախի հարցը մեր թշնամիները և հակառակորդները, և կարողանում են դրա վրա խաղալ,
մեծ մեր ժողովրդը միամիտ չի, որքան դա կարող է տևել։ Եվ երջով ժողովրդական իմաստությունը ուշտ է շուտ իշխելու է։ Այնպես որ ես կարծում եմ, այստեղ սա կատարյալ շինցուլան է, որ հաջողություն չի կարող ունենալ։ Ինչպես կարող ես արցախցի, չգիտեմ, գյումրեցի, կամ լոռեցի, կամ սյունեցի, կամ աբարանցի, ու ծիծաղելի բան են։ Հայ ենք, ու վերջ։ Վստահ են տեղյակ եք սրբազան, որ վերջին օրերին համացանցում և սոցիալական ցանցերում քննարկվում է առաջին տիկին Աննա Հակոբյանի Մերիբան Ալիևային տված, այսպես ասած, պատասխանը, երբ նա նշում է, որ եկեք, ես էլ ձեզ եմ հրավիրում Արցախ մուղամ լսելու։ Սա մեծ դժգոհություն է առաջացրել հատկապես զոհված ազատամարտիկների ընտանիքներում, ապրիլյան քարորիայի մասնակից երեխաների, մեր զինվորների շրջանում։ Ձեր մեկնաբանությունը որքանով է ճիշտ առաջին տիկնոջ կողմից նման արտահայտություն անելը, ոչ թե Կոմիտաս, Սայաթնովա, այլ Մուղամ։ Ես չգիտեմ դրդապատճառը որն է և ինչ միտում ուներ տիկին Աննա Հակոբյանը, միգուցե լավ նպատակներից ելնելով երկխոսության մեջ մտնեն, հարաբերություններ հաստատեն, այդ տեսակետից դա հասկանալի է, ինչպես ասում են նաև ժողովրդական, միգուցե գերժողովրդական դիվանագիտություն հաստատեն, միգուցե ինքը այդ նպատակից ելնելով դա էր առաջարկում, բայց ինքը գիտի որն էր դրդապատճառը այդ հարավերը հնչեցնելու։ Շատ լավ, սրբազան, հետաքրքիր է նաև ձեր տեսակետը, տեղյակեք, որ Հայաստանում փորձում են կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարը շրջանառության մեջ է դրել, դեռևս քննարկման փուլում է իհարկե, հայոց լեզու, հայոց գրականություն, հայոց պատմություն առարկաները Բուհերում, ոչ մասնագիտական ֆակուլտետներում ընտրովի դարձնելու հետ կապված, և սա ևս լեզվաբանների, հայագետների շրջանում մեծ դժգոհությունների ալիք է բարձրացրել, նաև ուսանողության շրջանում տեղյակ եք ակցիաներ են տարատեսակ ընթանում, հա, որքանով է ճիշտ, թեև ոչ մասնագիտական բուհերում, բայց լեզվաբանները այսպես են նկարագրում, որ ինչ անենք, եթե ֆիզիկոս է, ինքը լավ ֆիզիկոս չի կարող դառնալ, եթե չունենա լեզվի, խոսքի, մշակույթի լավ, այսպես ասած, բազա։ Ձեր տեսակետը։ Գիտեք, ես 30 տարուց ավելի մի ցանկություն ունեմ և փորձել եմ մի այսպիսի բանի վերադառնանք մեր ակունքներին։ Լեզուն դա մտածելակերպ է, լեզուն դա հոգեբանություն է, մեր էության ինքնության հետ կապված խնդիր է դա։ Օրինակ, արևելահայերենը շատ հստակ է պահել հնչյունաբանություն, արևմտահայերը ունակ գրավուր լեզուն են պահել, հին ուղագրությունը։ Օրինակ, եթե մենք կարողանայինք դասական ուղագրությունը ետ բերել, ես կարծում եմ, որ մի սքանչելի բան կունենայինք, Մաշտոցյան 36 տարը, ոն ոյով կգրեինք, ոչ մի խնդիր չունենք, Ֆ տարը կարիքը չունենք, որ շինցու տարը, ֆիլոսոֆա են ասել, փիլիսոփակ ասենք, ինչպես և ասում ենք, և հանուն դա օգտագործել ենք, և օֆեի կարիքը չկար։ Վերադարձենք հին ուղագրությունը, և հնչյունաբանությունը արևելահայերենում շատ լավ է, կարծես թե արևմտահայերենը և արևելահայերենը իմի կբերեինք, հասկանում եք, ազգի միաբանության մի մեծ խնդիր կլներ։ Եվ ես միշտ ասում էի, որ որոշ դպրոցներում գոնե 2-3 տարի դպրոցական երեխաները պետք է գրաբար ուսումնասիրեն, մեր ակունքները լավ իմանան, ինչու հրեաներին հաջողվեց եբրայերենը դարձնել պետական լեզու, որ 2000 տարի մոռացել էին եբրայերենը։ Ես չեմ ասում գրապարացուցեն խոսել, ոչ, բայց դպրոցում 2-3 տարի գրապար անցնելը շատ օգտակար կներ հայ երեխայի համար, յուրատուկ մտածելակերպ կունենար, յուրատուկ հոգեբանություն կունենար։ Եվ այդ տեսակետից ես իհարկե կամենում եմ, որ մեր բոլոր ուսանողները, կապ չունի ֆիզիկոսը, քիմիկոսը, որ լավ տիրապիտի հայրենին,
եւ լավ իմանա մեր քաղաքականությունը եւ մեր հայ ժողովրդի պատմությունը։ Դա իրեն օգտակար կլինի, ես կարծում եմ։ Նա որ պիտի դառնա տաղանդավոր ֆիզիկոս, ես շատ-շատ գիտնականներ գիտի, որ նաեւ միաժամանակ ջուդակար կամ դաշնակահար է, մեկը մյուսի չի խանգարել, գիտեք։ Շատ հետաքրքիր միտքեր։ Ես կարծում եմ, որ ես դրա կողմնակիցն եմ։ Հայեցի դաստիարակությունը մեր մոտ խոր լինի, դա ոչ մի բանը չի խանգարի։ Մարդկա գիտեք, եւ սպորտսմեն է, եւ երաժիշտ է, եւ գիտնական է, միաժամանակ նաեւ ոմանք նկարելու շնորք են ստանում եւ նկարում են նույնիսկ։ Ես չեմ կարծում, որ մեկը մյուսին խոչընդոտ պիտի հանդիսանա։ Իսկ ինչ կասեք սրբազան հայրաքելական եկեղեցու եւ ռազմագիտություն առարկաների դպրոցական ծրագրից դուրս մղելու այդ, այսպես ասած, տենչ ներկայիս կրթության ոլորտի պատասխանատուների, վերջիններս այսպես են մեկնաբանում, որ դե դա հոգևորության մի ձև է, ինչու պետք է դպրոցներն բոլորս էլ քրիստոնյա ենք, այսպես են փորձում պատճառաբանել, եւ պարտադիր չի, որ այդ առարկաները դպրոցում անցնեն։ Հաշվի առնելով մեր ներկայիս, երբ օրինակ մեր թշնամական երկրում նրանք ամեն ինչ պահում են իրենց մշակույթը, ամեն օր հզորացնում են, իսկ մենք ունենալով ամենաբարձր արժեքները փորձում ենք դրանք գցել յետին պլան։ Նայեք, մենք պատերազմի մեջ գտնվող ազգ ենք եւ երկիր ենք։ Մենք պիտի ամեն մի հայ ընդհանրապես մտածի այսպես, անկախ իմ մասնագիտությունից, դիրքից, սեռից, տարիքից, ես պիտի լինեմ ազգի եւ հայրենիքի ձևով։ Կապ չունի տատիկ է, կին է, աղջիկ է, տղա է, տարեց մարդ է, պարտադիր չի բոլորը զենք վերցնեն գնան առաջնագիծ, բայց ամեն մեկը պիտի զգա, որ ինքը պարտականություն ունի ինքը հայրենիքի եւ ազգի զինվոր։ Նախ սա պետք է ֆիքսենք եւ հաստատենք ամեն մեկի մտածելակերպի մեջ։ Այն որ ամեն մի երիտասարդ դպրոցում պետք է մարզվի եւ կարող ունակ լինել պաշտպանել հայրենիքը, դա շատ ճիշտ եւ կարեւոր բան է։ Մենք Շվեյցարիայում չենք ապրում, որ ոստան են 20-30 տարի խաղության մեջ ենք ապրել։ Դամոկլեան սուրը մեր գլխի վրա կախված, եւ մենք դի միշտ պատրաստ լինենք ունակ լինելու, պաշտպանելու եւ հակառակ ստանալու։ Խիստ անհրաժեշտ է ռազմագիտություն։ Հայրաքելական եկեղեցու պատմությունը դա ուղղակի հոգևորություն չէ, դա անբաժանելի մասն է 2000 տարվա մեր ազգի պատմության, դա մեր մշակույթն է, ինքնությունը պահող հաստատությունն է եղել, որ ամբողջովին մեր ինքնությունը պաշտպանել է, որը երբ որ պետականություն կորցրել ենք, պետականության դեր է ստանձնել հայ եկեղեցին եւ համախմբել ազատագրական մեր շարժումները եւ ղեկավարել է Ղեմոնդ երեցից սկսած մինչեւ Եսայ Հասան Ջալալ կաթողիկոսը, որ գաղտնի ժողով գումարեց 1701-2 թվականներին եւ կազմակերպեց եւ ստեղծեցին գաղտնի բանակ հայկական, որ 300 տարի գրեթե գործեց։ Եվ ես կարծում եմ, սա մշակույթ է եւ մեր ինքնությունը պահող եւ անբաժանելի մասն է մեր պատմության։ Եվ ինքը հայ ժողովրդի անբաժան, բայց հայ ժողովրդի պատմություն դասավանդելով մենք չենք կարող տալ այն, ինչ որ կապված է հայ եկեղեցու պատմության հետ։ Ինքը չի կարող դա ծածկել, եւ հայ եկեղեցու մշակույթը, սա հայ մշակույթ է, չի որոնակ, որ հայկական մշակույթ առաջ են բերել եկեղեցականները, Մեսրոպ Մաշտոր, Սահակ Պարթև, Գրիգոր Նարեկացի, Ներսես Շնորհալի, Վարդապետ Կոմիտաս, ի վերջո, չէ՞, դա ան բաներն է լրացնում, ինչը հնարավոր չէ աշխարհի կառականներով ստանալ, թեկուզ դա կոչվի հայ ժողովրդի պատմություն։ Ես կարծում եմ, որ հայեցի կրթություն ստանալով այդ երկու առարկաները խիստ անհրաժեշտ են դպրոցում։ Եվ վերջում սրբազան ձեր ուղերձը մեր հայ ժողովրդին։ Գիտեք, մեր ժողովուրդը աշխարհի ամենալավագույն ժողովուրդն է։ Ես սիրում եմ հայ ազգը, փոքրուց էլ սիրել եմ, հիմա լավել եմ սիրում, որովհետև մեր ազգը ունակ է այնպիսի սխրագործությունների, որ ուղղակի հրաշք դիման բաներ են։ Այո, մենք փորձություններով անցել ենք, անցնում ենք, դեռ պիտի անցնենք մինչև դատաստան։ Մենք ունենք յուրահատուկ առաքելություն, հայկի առաքելություն, անվախորեն
չարին պիտի հաղթենք, ազնվությունը, արդարությունը, սուրբ երևույթները պիտի պահենք ու պահպանենք, հայ անուն ենք կրում, հայկի առաքելությունը պիտի անենք և միջև շտանելու ենք, որքան էլ դա դժվար լինի, մեր ժողովրդի մեջ կա այդ հոգևոր մեծագույն զորությունը, պատահական չէ, Աստված մեզ պատիվ է տվել, տվել է մեզ հայկին, դրախտը ստեղծել այստեղ, մարդկությունը նոյով փրկվել է այստեղ, առաջին պատերազմը հանուն Աստծո և հայրենիքի վարել են հայերը 300 թվականների սկզբին, 387 և երրորդը եղել է Վարդանանց, Վասն Հիսուսի և հայրենյած, որը այսօր էլ շարունակվում է, չարի և բարու պայքարը, հայոց աշխարում, որի կիզակետ այսօր դարձել է Արցախը։ Եվ ես կարծում եմ մենք մեր առաքելությունը միջև չհաստատում տանելու ենք, անկախ որքան թշնամի և ինչ տիպի թշնամիներ ունենանք, որքան խոչընդոտ են լի, որքան փորձեն մեզ բաժան-բաժան անել, դա իրենց չի հաջողվելու, կարող է ժամանակավոր հաջողություն ունենալ, բայց ի վերջո մեր ազգը այնքան սուրբ և մաքուր է, որ ինքը այդ բոլոր բաները հաղթահարելու, մենք դի մեր ներուժին հավատանք, մեր առաքելությանը, հայկի առաքելությանը, լինենք չարահաղթ, լինենք աստվածապաշ և լինենք հայրենասեր, այս սա է մեր ճակատագիրը և մեր առաքելությունը, որն էլ ի վերջո մենք ունենալու ենք որպես հաղթանակած ազգ.